Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, այսօր մենք խաղում ենք Minecraft-ի գոյատևում, որ երեկ իմ էջում տեսել եք մի խաղ խանութի, այդտեղ ենք խաղալու օրը մեջով, մի օր այս, մի օր էլ այն։ Սա Minecraft է, մենք այստեղ գոյատևելու ենք։ Հիմա պետք է գնալ, հեռվում է ծառերը, պետք է գնալ և կոտրել։ Ահա։ Արագ գնանք։ Ես այս ծառը կսարքեմ վերստակ, որպեսզի կարողանամ իրեր սարքեմ և ծառով կարողանամ տուն էլ ինձ համար սարքեմ։ Եթե ուզում եք, որ այս Minecraft-ի գոյատևումը շարունակվի, ուրեմն վիդեոն տեսեք սկզբից մինչև վերջ և բաժանորդագրվեք ալիքին։ Հիմա փայտը սարքենք։ Մի քիչ էլ թող այսպես մնա։ Հիմա կսարքենք վերստակ։ Երկու հատ պատահական սարքեցի և փետ կսարքենք։ Հիմա այստեղում մենք առաջինը կսարքենք կիրկա։ Սենց, սենց։ Եվ այս սրանք այստեղ կշարենք, որպեսզի ստացվի կիրկա։ Հիմա սա ջարդենք, կամ էլ չէ, մի րոպե, մեզ տապոր էլ է պետք, որովհետև մենք պետք է փետ ջարդենք, որ գիշերը լինի, կարողանանք տուն սարքենք և այդտեղ անցկացնենք, որովհետև կարող է զոմբիներ լինեն։ Հիմա փետը ջարդում ենք։ Մենք այս գոյատևման ժամանակ գտնենք գյուղ և այնտեղ անցկացնենք մեր գոյատևումները։ Գոնե պետք է մի ստակ հավաքենք փետ։ Եթե ուզում եք լինի երկրորդ սերիան, ուրեմն լայքերը դրեք և բաժանորդագրվեք։ Սենց։ Երևի հենց այստեղ է իմ տունը կսարքեմ, որովհետև շատ գեղեցիկ տեղ է, սառույց էլ կա։ Տեսնենք ինչքան է անում այս փետը։ Ահա։ Սենց։ Սարքում ենք այսպիսի փետ։ Ես ուզում եմ, որ շատ գեղեցիկ տուն ստացվի, 44 հատիկ եղավ, մի քիչ էլ ենք ջարդում։ Կարող է տունը փոքր ստացվի, բայց ուզում եմ, որ գեղեցիկ լինի։ Եվ մենք, որ արդեն շարունակենք մեր սերիաները, այնտեղ մեծ տուները կսարքենք։ Տեսնենք ինչքան է սրանից եկավ, ահա։ Մի ստակ և 44 հատիկ ունենք փետ, ես էլ գիտեի, թե 44 հատ է, Երևի հենց այստեղ է կսարքենք մեր տունը։ Հիմա վերստակը վերցնում ենք և դնում այստեղ։ Այսպես։ Սարքում ենք սրանից և սա։ Եվ այս լապատկով մենք կքանդենք այս ձյունը, որպեսզի կարողանանք մեր տունը այստեղ սարքենք։ Այսպես։ Այսպես մուտքը կսարքենք տան և այստեղ է կլինի տունը։ Այսքան տեղը երևի բավական կլինի։ Մնում է ձյունը հավաքենք։ Այսպես։ Այդ տապատկեն ջարդվեց, մյուսն ենք վերցնում։ Մեծ աղ չէ։ Գոյատևման ժամանակ կենդանիները կպահենք, եթե գտնենք։ Այսպես։ Այսպես և հողը վերցնում ենք, որպեսզի այս քանդած տեղերը դնենք։ Վերջ, երևի այսքանը հերիք կլինի, որովհետև ես չեմ ուզում մեծ տուն հիմա սարքեմ։ Այսքանն է ջարդում ենք ու վсё։ Հիմա պետք է այ սա, այս մասը չէ, շփոթվեցի, պետք է այս հենց անենք։ Այ, պատահական տափին դրեցի։ Տեսնենք, այսքանը հերիք է, հա, տան համար այսքանը հերիք կլինի։ Հիմա տունը սարքում ենք։ Ես ուզում եմ, որ շատ գեղեցիկ լինի տունը։ Եթե լինի է փոքր, այստեղ ինձ թվում է, տենց շատ փոքր չի ստացվի։ Այ այստեղ կլինի դուռը։ Դրա համար այսպես ենք անում, որ իմանանք։ Բարձրանում ենք։ Այսպես։ Այսպես։ Եվ հիմա մենք պետք է հա այսքան բոլորն է բարձրացնենք։ Լավա շատ փետ եմ վերցրել։ Ահա։ Հիմա պետք է այս մի մասը սարքենք։ Այ մյուս փետերն է վերցնենք։ Երևի կհերիքի։ Այ, էս ինչ արեցի, պատահական այստեղ դրեցի։ Քանդեմ։ Եվ այսենց անենք։ Չէ, հա, այս մասը քանդում ենք։ Սրանց ենք դնելու, որովհետև այ մութն է ուզում է ընկնի։ Հիմա պետք է արագ սարքենք, որովհետև մենք կրավատ էլ չհասցրինք սարքենք։ Այսպես։ Այ քո ծառերն շատ հեռու են, հիմա պետք է շուշուտ գնանք։ Այս ծառերից է ինձ պետք։ Սպես, սպես, արագ անում ենք, որովհետև մութն ընկնում է։ Եվ տունը կսարքենք և կվերջացնենք մեր սերիան։ Եվ եթե ուզեք, որ նորից լինեն, պետք է բաժանորդագրվեք։ Թու, մեռա։ Ժողովուրդ ջան, ես ինչպես տեսնում եք, մեռա։ Եվ դա շատ վատ է։ Վեշերը չպահպանվեց, մութն էլ ընկավ։ Լավ, այսպիսով կվերջացնենք էսա սերիան։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին։ Չէ, ես դժվար է գտնեմ իմ տունը, մյուս սերիայում ես այնպես կանեմ, որ մի տուն ինձ համար սարքած կլինեմ և այդպիսով կշարունակենք։ Ցտեսություն, կհանդիպենք մյուս սերիային։ Եթե բաժանորդագրվեք ալիքին, իհարկե։ Ցտեսություն։